Ողջույն սիրելի ընկերներ, այսօր միասին պատրաստելու ենք SteamPunk ոճի կոկտեյլ, որի անունը Benjamin Ben է։ Դրա համար մեզ պետք է շեյքեր, եթե չունեք, շատ հավանական է որ չունեք, կարող եք օգտագործել սովորական սուրճի տերմոս։ Լցնելու ենք Zeppelin vodka, որը որ նույնպես SteamPunk ոճի խմիչք է, լայմի թարմքամած հյութ, մանուշակի լիկյոր եւ իմբիրի գարեջուր։ Կզարդարենք անունուխի թարմ տերևներով։ Դնենք երկու ձողիկ, որ մի քիչ ավելի հեշտ լինի խմելը եւ ելակի փոշի կանեմ իր վրա։ Դրեմ, համեցեք, վայելեք։ Մենք կհանդիպենք մի քանի օրից, пока։